Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Անդրանիկը ողջ լիներ մի հատ ուժգին ապտակեր։ 1918-ի մայիսյան հերոսամարտերն առաջնորդած և փայլուն հաղթանակներ տարած մի շարք զորահրամանատարներ ու ռազմական գործիչներ՝ Թովմաս Նազարբեկյանը, Մովսես Սիլիկյանը, Գարեգին Նժդեհը և բազում երախտավոր հրամանատարներ ու սպաներ հեղափոխությունից հետո հրճակվեցին ազգի դավաճաններ, հալածվեցին սեփական երկրի իշխանությունների կողմից, գնդակահարվեցին կամ իրենց կյանքի վերջին տարիներն անցկացրին բանտերում ու աքսորներում։ Սա հատված էր Սերժ Սարգսյանի առաջին հանրապետության հիմնադրման տոնի կապակցությամբ հղված ուղերձից։ Չի, ինչ է ուզում ասել Սարգսյանը։ Ինքը և Ռոբերտ Քոչարյանը նույն պատմական մեծության ֆիգուրներ են, ինչ գեներալներ Նազարբեկյանը, Սիլիկյանը և Նժդեհը։ Իրենք էլ են պատմական մեծ առաքելություն իրականացրել, բայց այն հավուր պատշաճի չի գնահատվում, ավելին, նրանք ենթարկվում են հալածանքների։ Բայց Սարգսյանը պետք է ոչ թե ժողովրդին մեղադրի ապերախտության մեջ, այլ առաջին հերթին հասկանա, որ պատճառը իր և իր ընկերոջ ընչակախցությունն է։ Նազարբեկյանը, Սիլիկյանը և Նժդեհը երբեք չեն մտածել, որ եթե կռվել են Հայաստանի համար, պետք է բոլորից լավ ապրեն։ Չեն մտածել, ինչպես հարստահարել ժողովրդին և սեփական որդիներին դարձնել միլիոնատերեր։ Նազարբեկյանը և Սիլիկյանը Հայաստանի խորհրդայնացումից հետո մնացին և աշխատեցին ամենահամեստ պաշտոններում և մահացան ծայրահեղ աղքատության մեջ, չտեղափոխվեցին թալանով ձեռք բերված առանձնատներ, ունեին միլիարդավոր դոլարների կարողություն։ Հայաստանի առաջին վարչապետ Քաջազնունու երկու որդիները մահացան ռազմաճակատում։ Քոչարյանի երկու որդիները ոչ միայն չծառայեցին հայոց բանակում, այլև դարձան միլիարդատերեր, հարյուրավոր բիզնեսների սեփականատերեր։ Սարգսյանի փեսաների կարողությունները աճում էին նույնքան արագ, որքան նվազում էին բանակին տրամադրվող սպառազինությունները։ Նժդեհը անգամ խորհրդային ՆԿՎԴ-ի զնդաններում չասած, ինքը սխալ է, իսկ կարմիրները ճիշտ։ Իսկ Սարգսյանը այնքան վախկոտ գտնվեց, որ արտաբերեց այդ խոսքերը, և հիմա կրկնակի վախկոտություն է փորձել համեմատության եզեր գտնել 1920 թվականի Հայաստանի խորհրդայնացման և 2018 թվականի հեղափոխության միջև։ Պարոն Քաջնազար, եթե հեղափոխությունը նույնպիսի արհավիրք էր, որքան անկախության կորուստը, ինչու այդքան հեշտ հանձնվեցիր, չէ՞ որ դրա անով ընդհանրապես ստորագրում է ստավաճանության տակ, ազգը սիրում և մեծարում է իր հերոսներին՝ Նազարբեկյանին, Սիլիկյանին ու Նժդեհին, և հակառակը՝ մերժում պատերազմի մասնակցությամբ ժողովրդին թալանելու իրողությունը արդարացնողներին։ Այս մասին գրում է 4-րդ ԵՄ-ը։ Հետաքրքիր նշանակումներ Արցախում։ Կարևոր հարցը մնում է բաց։ Արցախի նոր նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել է Մաս Իսմայելյանին և Սամվել Բաբայանին իշխանության կազմ ընդգրկելու մասին։ Մայելյանը փաստորեն վերանշանակվել է արտգործնախարարի պաշտոնում, իսկ Սամվել Բաբայանը նշանակվել է անվտանգության խորհրդի քարտուղար։ Այդ նշանակումները հետաքրքիր են գուցե ոչ այնքան նոր կառավարության ձևավորման տրամաբանության, որքան Մայելյանի և Բաբայանի քաղաքական դիրքավորումների տեսանկյունից, որ նրանք ունեին նախագահի և խորհրդարանի մի քանի շաբաթ առաջ տեղի ունեցած ընտրությանը։ Հայտնի է, որ Բաբայանը և Մայելյանը մեկ ընդդիմադիր դաշինքում էին։ Մաս Իսմայելյանը նախագահի ընտրությանը Հարությունյանի հիմնական մրցակիցն էր, նրա հետ երկրորդ փուլ դուրս եկած թեկնածու։ Երկրորդ փուլում Մաս Իսմայելյանը կոչ արեց չմասնակցել քվեարկությանը կորոնավիրուսի տարածում թույլ չտալու համար։ Սամվել Բաբայանի գլխավորած միասնական հայրենիք կուսակցությունը խորհրդարանի ընտրությանը զբաղեցրեց երկրորդ տեղը, բայց նախագահի ընտրությունից հետո փաստորեն տեղի է ունենում ընտրության, այսպես ասած, իշխանական և ընդդիմադիր դիրքերի մերձեցում, ինչը նշանակում է, որ Արցախի ներքաղաքական կյանքում շարունակում է բաց մնալ գործնականում մշտապես առկա ինստիտուցիոնալ ընդդիմության հարցը։ Այստեղ իհարկե իրավիճակը բավականին բազմաշերտ ու բարդ է։ Նախ գործնականում անշուշտ ողջունելի է Մաս Իսմայելյանի նշանակումը արտգործնախարարի պաշտոնում, թեկուզ այն պարզ պատճառով, որ Մայելյանն արցախյան քաղաքական դաշտում բացառիկ պրոֆեսիոնալ է իր դիվանագիտական քաղաքական կարողությունների և այդ թվում նաև արցախյան հարցի առնչությամբ հայեցակարգային պատրաստվածության իմաստով։ Եվ հաշվի առնելով այն, թե ինչպիսի հնարավոր տարբերակներ էին քննարկվում կամ կարող էին լինել, Մայելյանի վերանշանակումը անկասկած այդ առնչությամբ գնահատականների սպասելի հակասականության պայմաններում, այդուհանդերձ դրական է, թե արցախյան սուբյեկտության ռազմավարության, թե ընդհանուր հայկական քաղաքական
քաղաքականության հեռանկարի տեսանկյունից։ Առավելևս, որ իբրև քաղաքական գործոն Մաս Իսմայելյանը չեր էլ ձևավորվել, այն իմաստով, որ նա ուներ քաղաքական աջակից ուժեր, սակայն մեծ հաշվով չկար այն սոցիալական բազան եւ ինստիտուցիոնալ հենքը, որ թույլ կտար խոսել նրա մասին որպես քաղաքական կայուն գործոնի։ Դա պետք է ձևավորվեր հետագայում, սակայն ըստ ամենայնի Մաս Իսմայելյանը կատարել է քաղաքական գործունեության այլ ընտրություն։ Այդ իմաստով առավել կարևոր է Սամվել Բաբայանի ընտրությունը, հաշվի առնելով այն, որ Բաբայանն Արցախում անկասկած քաղաքական գործոն է, ինչն ակնառու դարձավ նաև ընտրական գործընթացի արդյունքում։ Ներկայանալով ընդդիմության դիրքից, նա փաստորեն կոալիցիա է կազմում իշխանության հետ դեֆակտո, ինչպես կազդի այդ հանգամանքը նրա հետագա քաղաքական վարկի վրա, կգնահատի կամ ցույց կտա ժամանակը, այդ թվում ժամանակը Արայիկ Հարությունյանի հետ համատեղ աշխատանքի ընթացքի տեսանկյունից։ Ինչպիսին կլինի այն, կլինեն հնչեղ տարակարծություններ թե ոչ եւ այլն, այդ առումով Բաբայանի համար իրավիճակը կարող է վերածվել ավելի հեռու գնալուց հատկահարթակի, թե պրնկի, ավելի բարձրից ընկնելու տեսանկյունից։ Բոլոր դեպքերում ակնառու է, որ գաղափարական, քաղաքական ընդդիմության եւ քաղաքական մրցակցության հարցն Արցախում մնում է բաց, իսկ այդ հարցն առաջին հերթին կարևոր է որևէ իշխանության համար, որևէ երկրում։ Քաղաքական կայուն եւ հավասարակշռված մրցակցության բացակայությունը երկարաժամկետ հեռանկարում ստեղծում է համակարգային ռիսկեր բոլորի համար։ Ի վերջո, որևէ իշխանության կայուն կենսագործունեության հարցի լուծում առավելագույնս երաշխավորված կարող է լինել ընդդիմության առկայության եւ կայուն կենսագործունեության հնարավորության պայմաններում։ Արցախում իհարկե ընդդիմության կարգավիճակում մնում է Վիտալի Բալասանյանը, բայց նրա նախընտրական գրեթե թշնամական տոնայնությամբ վարքագիծը, այդ թվում Հայաստանի կառավարության հանդեպ, նրան չի տալիս հավասարակշռող ընդդիմություն լինելու մեծ հեռանկար։ Այս մասին գրում է Առաջին ԵՄ-ը։ Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահը դատի է տվել Արման Բաբաջանյանին։ Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ Հրաչիկ Սարգսյանը դատի է տվել ՀՀ ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանին։ Այս մասին տեղեկանում ենք դատական տեղեկատվական համակարգից։ Սարգսյանը պահանջում է պարտավորեցնել Բաբաջանյանին հերքել զրպարտության տեքստը։ Հայցը ներկայացվել է մայիսի 26-ին և մակագրվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Գրիգորի Վարդանյանին։ Հայկական ժամանակին չհաջողվեց կապ հաստատել Սարգսյանի եւ նրա ներկայացուցչի հետ։ Պարզելու հայցի պատճառը, սակայն, չի բացառվում, որ այն առնչվում է Բաբաջանյանի Facebook-յան ուղիղ եթերներից մեկի հետ։ Նշենք, որ Հրաչիկ Սարգսյանը մայիսի 14-ին արդարացրել եւ անպարտեր ճանաչել Դոն Պիպո մականունով հայտնի Արթուր Ասատրյանին, որը մեղադրվում էր իր սպանության պատվերն իրականացնող անձանց բացահայտելու և իր սպանությունը խափանելու նպատակով այդ անձանց առևանգելու և նրանց նկատմամբ բռնություն գործադրելու մեջ։ Դրանից հետո մայիսի 15-ին Բաբաջանյանը Facebook-յան իր էջում ուղիղ եթերով անդրադարձել էր այդ գործին և դատավոր Հրաչիկ Սարգսյանին։ Մասնավորապես Բաբաջանյանը նշել էր. Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատավոր Հրաչիկ Սարգսյանը, ով հայտնի է նախկին իշխանությունների օրոք դիզաց հարստությամբ, արդարացրել է Դոն Պիպո մականունով հայտնի Արթուր Ասատրյանին։ Նրան մեղսագրվող հանցանքը վկայող բազմաթիվ ապացույցներ կան։ Այս վճռով մի կողմից Հրաչիկ Սարգսյանը ամբողջ դատական անունից պատասխանում է իշխանության այն ուղերձին, որը տրվեց այս շաբաթվա սկզբին վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուստամ Բադասյանի միջև քննարկման ժամանակ։ Հրաչիկ Սարգսյանն ըստայության դատական համակարգի անունից պատասխանեց ոչ միայն դատավորների ամենաթողությունը հանդուրժող իշխանությանը, այլև մեզ բոլորիս և բոլոր նրանց, ովքեր հավատում էին, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխության արդյունքում երկրում իրականացվելու են արմատական բարեփոխումներ, որ այլևս արդարադատություն չեն իրականացնելու ծախ ու դատավորները։ Ուրեմն մենք բոլորս միամիտ ենք եղել և ամեն ինչ շարունակելու է մնալ նախկինի պես։ Սա ոչ այլ ինչ է, եթե ոչ մեզ բոլորիս հայտարարված պատերազմի շարունակություն, պատերազմ, որում ցավոք նախկին իշխանություններն ու քրեա օլիգարխիան առայժմ շարունակում են հաղթանակներ արձանագրել, նաև նման վճիռների, նման խայտառակ դատական ակտերի տեսքով։ Ենթադրվում է, որ հենց այս հայտարարությունն է դատարանի նախագահը համարել զրպարտություն և դատի տվել պատգամավորին։ Ինչ վերաբերվում է դիմակների էֆեկտիվությանը, կրկին էլի ուզում եմ ասել, որ կորոնա այսօր ամբողջ աշխարհը դեռևս չունի կորոնավիրուսի հետ կապված ամբողջական գիտելիք, և այդ գիտելիքը անընդհատ համալրվում է, և փորձով
ապացուցվել է դիմակների էֆեկտիվությունը այն դեպքում, երբ այն կիրառվում է համատարած, այն դեպքում, երբ այն կիրառվում է համատարած, եւ այն դեպքում, երբ եւ երկու հոգի շփվում են դիմակով, եթե նույնիսկ նրանցից մեկը վարակագիր է, մեծ հավանականություն կա, որ այդ վարակը չի անցնի։ Համենայն դեպս մեր գնահատմամբ այն պարագայում եւ երկուսն էլ դիմակով են։